Compozitorii, ecranerii, banastartnerii, ok, șapte în silul ierehanerii.
Հենց երեխաների համար է գործում եւ այս ստեղծագործական մրցույթի երգերն է ներկայացնում Արևներ անսամբլը, որը սիրով կրում է իր ղեկավարի ու հիմնադրի Արմեն Դիվանյանի անունը։ Արվեստական ղեկավար Արփինե Հովհաննիսյան, մրցույթի հավատարիմ գլխավոր հովանավոր Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարություն, այս ընթացքում լսեցինք տարբեր տարիներին այս հրաշալի փառատոնի շնորհիվ ծնված երգեր, և քանի դինում եմ, մարդ իսկապես ուզում են նորից ու կրկին շնորհակալություն հայտնել և փառատոնի հիմնադրին խոնարհել նրա պայծառ հիշատակի առաջ, և իհարկե այժմ մատուցել նաև Արմեն Դիվանյանի ինքնոջը Արփինե Հովհաննիսյանին, ով նույնով շարունակում է արդյունավետ աշխատանքը։ Եվ ես իհարկե մեծ սիրով կատարում եմ այս հաճելի պարտականությունը, որովհետև պիտի ներկայացնեմ երեք մրցանակակիրների պատանեկան անվանակարգում, և կարծում եմ շատ արժանավոր մրցանակակիրների։ Իհարկե հաճելի բան է մրցանակ հասնել այն մարդկանց, ում դու բարձր ցուցանիշ ես տվել, չիմանալով թե վերջնական արդյունքը ինչպիսին կլինի, և ես հիմա սիրով կներկայացնեմ այդ մարդկանց։ Պատանեկան երգ անվանակարգում առաջին մրցանակ Բարի լույսին Երևան երգի երաժշտության հեղինակ Եվա Եղևանին։ Տեքստի հեղինակ Հասմիկ Հովհաննիսյան։ Եվ իհարկե հրաշք կատարողները, նախ և առաջ իմ շնորհակալությունը այդ գեղեցիկ և հուզիչ կատարման համար։